Սերբիայում դիմադիր պատգամավորներին հունից հանել է իշխանության լռությունը։ Ծեծկրտուքի պատճառը Մոնտենեգրոյի խորհրդարանում ընդունված կրոնադավանանքի մասին օրենքն է։ Մոնտենեգրոյի խորհրդարանում ևս երկխոսությունը չի ստացվել։ Այստեղ իրավապահներն արցունքաբեր գազ են կիրառել և ձերբակալել բոլոր ընդդիմադիր պատգամավորներին։ Ընդդիմադիրների բացակայությամբ օրինագիծն ընդունվել է ձայների պարզ մեծամասնությամբ։ Վիճահարույց օրինագծի համաձայն կրոնական փոքրամասնությունները պետք է ներկայացնեն իրենց ունեցվածքի գրանցամատյանները։ Ընդդիմադիրները պնդում են, որ օրենքը վտանգի տակ է դնում սերբական ուղղափառ եկեղեցու ունեցվածքը։ Նրանք մտահոգված են, որ այն նախատեսում է պետությանը վերադարձնել կրոնական համայնքների այն հողերը, որոնք սեփականություն չեն հանդիսացել մինչև 1918 թվականը, երբ Մոնտենեգրոն կորցրեց անկախությունը։ Կառավարությունն այդ պնդումները հերքում է։ Ես հավաստիացնում եմ, որ այս փաստաթուղթը թաքնված օրակարգ չունի, սա օրենք է, որի կարիքն ունի ցանկացած քաղաքակիրթ և ժողովրդավարական պետություն։ Օրենքի ընդունումը զանգվածային ցույցերի պատճառ է դարձել, բախումներ են եղել իրավապահների և փողոց դուրս եկած հոգևորականների միջև։ Մի քանի տասնյակ ցուցարար ձերբակալվել է, ձերբակալված ընդդիմադիր պատգամավորները հացադուլ են հայտարարել։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։